Ահ, սիրտս լավ չի, որովհետև վերջապես հասունացավ այն պահը, երբ Սեյչիզը բացեց իր երկրորդ պանիրների մասնագիտացված այս անգամ տաղավարը, որը գտնվում է Երևան Սիթի էքսկլյուզիվ Green Line սուպերմարկետում, Մաշտոցի Պուրակի գետնանցումում, նախկին Մալիբու սրճարանի տակը։ Ուզում եմ ձեզ ցույց տալ էքսկլյուզիվ խանութի էքսկլյուզիվ պանիրները։ Եկեք, առաջի անգամ Հայաստանում ներկայացված է լինելու ջալապենյոյով, խալապենյոյով կանաչ բիբարիկներով պանիրը։ Ունենք Light Gouda, որը ընդամենը 19% յուղայնություն ունի բոլոր այն ակտիվ մարդկանց համար, ովքեր չեն ուզում գիրանան։ Ներկայացված է նաև իհարկե Չիլին, ստեղ է լավագույն տրուֆելներով, գիտեք տրուֆելները աշխարհի ամենաթանկ սնկերն տեսակը։ Ներկայացված է այծի պանիրը, սպիտակ, որովհետև այծը շատ բծախնդիր կենդանի է և ամեն տեսակի խոտեր չի ուտում է միայն գեղեցիկ ծաղիկներ։ Իհարկե կա Royal Grand Cru, որի համար այլևս Նիդերլանդներ գնալ հարկավոր չէ։ Մի խոսքով, ես շատ ուրախ եմ, որ ստեղ ենք, որովհետև արդեն մեր երկրորդ խանութն է։ Ձեզ սպասում ենք բոլորին հյուր, ես ստեղ եմ, մեր անձնակազմը ստեղ է, նույն վերաբերմունքը, նույն նվերները, նույն պաչիկները, նույն ամեն ինչը, ամեն ինչ արդար է Սեյչիզ Green Line Supermarket-ում։